Պատգամավոր Արեգնաս Մանուկյան։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ընդհանրապես ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում կորոնավարակի հիմնական թիրախային խավը մեր կենսաթոշակառուներն են, 65 տարեկանից բարձր անձինք են, եւ ես առաջարկել էի, որպիսի մեր կենսաթոշակառուներին որպես խրախուսական միջոց կամավորության սկզբունքով պատվաստվելու դեպքում միանվագ 10,000 դրամ վճարվեր, սակայն կառավարությունը մերժել է իմ այս առաջարկը, նշելով, որ կառավարությունը չի գտնում, որ այս փուլում դրամական փոխհատուցման եղանակն այն ուղին է, որը կարող է արդյունավետ լինել նշված խմբի մեր համակարգացիների առողջությունը պաշտպանելու նպատակով։ Պաստորեն այս կառավարության գործելաոճն է, որ ինքը սիրով դիմում է պաճիչ միջոցների, ինչպես օրինակ 7-1 պարտադրում է, որպիսի ՊՇՌ տեստ հանձնեն աշխատողներն իրենց գործատուներին, վճարովի հիմունքներով, աշխատանքից ազատման սպառնալիքների ներքո, պարտադրում է, որպիսի կամ պատվաստվեն, կամ նորից վճարովի հիմունքներով ՊՇՌ տեստ հանձնեն, այսինքն ամեն ինչ, ամեն ձև, ամեն մեթոդ մտածում է պարտադրանքի, սակայն խրախուսական միջոցը մերժում է։ Շնորհակալություն Տիկին Մանուկյան։ Եթե մենք ձեր կողմից առաջարկված հարցի մասին խոսեինք 1.5 տարի առաջ, երբ նոր էր կորոնավիրուսը տարածվում եւ դեռևս չկար բավարար չափով փորձ եւ գիտելիք դրա հետևանքների դեմ պայքարի արդյունավետ միջոցների մասին, գուցե այն եղանակը, որ դուք առաջարկում եք կամավոր եղանակով պատվաստումների աստիճանը բարձրացնելու եւ այդ կերպ մեր կենսաթոշակային տարիքի համակարգացիների առողջությունը պաշտպանելու համար լիներ շատ տեղին եւ ակտուալ հարց։ Սակայն այս անցյալ ժամանակահատվածը մեզ հուշում է, որ երկու բան է տեղի ունեցել. նախ քաղաքացիների գիտակցությունը եւ համոզվածությունը, որ պատվաստումներն են այն հիմնական եղանակը, որով պետք է պաշտպանել հանրային առողջությունը եւ մեր քաղաքացիների յուրաքանչյուրի առողջությունը առանձին վերցված, եւ երկրորդ պատվաստումների կամավոր եղանակով պատվաստումների տեսակարգը կշիռն այլևս ավելացել է զգալի չափով եւ շարունակում է ավելանալ բարձր տեմպերով։ Մենք գտնում ենք, որ եւ երրորդ կներեք, որ երբ նայում ենք աշխարհի համանման փորձը, տեսնում ենք, որ ամենևին այդ եղանակով չէ, որ երկրներին հաջողվել է հասնել պատվաստումների բարձր կամ պատվաստումների բարձր ցուցանիշների, գտնում ենք, որ նման եղանակով միջոցներ ծախսելու կարիք ներկայումս չկա եւ մեր կենսաթոշակային տարիքի համակարգացիներին բոլոր այլ հնարավոր եղանակներով հորդորում, բացատրում, խրախուսում ենք, որ իրենց իսկ եւ իրենց հարազատների առողջությունը պաշտպանելու, պահպանելու նպատակով դիմեն կամավոր ձևով պատվաստումների։ Մենք կարծում ենք, որ առաջիկայում այդպիսի կարիք չկա, մյուս կողմից առողջապահության նախարարության իմ գործընկերները շատ ուրախալի հետևում են եւ հանրային տրամադրությանը եւ բոլոր աշխարհում տեղի ունեցող զարգացումներին։ Եթե պարզվի, որ հետագայում դա արդյունավետ եղանակ է քաղաքացիների շրջանում պատվաստումների պատվաստվածության աստիճանն ապես բարձրացնելու համար, կքննարկեն այս փուլում նման առաջարկ ընդունելու նպատակը հարմարություն կառավարությունը չի գտնում։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Դուք ասում եք, որ այդպիսի փորձ չկա եւ արդյունավետ միջոց չէ, եղանակ չէ ամբողջ աշխարհում, սակայն ես այս առաջարկը ներկայացրել եմ նաեւ հաշվի առնելով աշխարհում եղած փորձը, կոնկրետ օրինակ Ռուսաստանը կամ Վրաստանը, էլի երկրներ կան, չթվարկեմ։ Երկրորդ, դուք ասում եք, որ գիտակցությունը բարձրացել է մարդկանց եւ նրանք գնում են կամավորության սկզբունքով պատվաստվում են։ Նախ ես նշեմ, որ Հայաստանում շատ ցածր ցուցանիշներ են պատվաստման, գրեթե 7% եւ սա ամենացածր ցուցանիշն է թե տարածաշրջանում, թե ԱՊՀ եւ թե եվրոպական երկրների համեմատ։ Սա վկայում է, որ գիտակցությունը բարձր չէ եւ նաեւ վկայում է, որ կառավարությունը պատշաճ չի իրականացնում իր քարոշչական աշխատանքը եւ իր նպատակին չի ծառայում, եթե կան այդպիսի քարոշչություն, չի ծառայում իր նպատակին այդ քարոշչությունը։ Երրորդ, եթե ինչ-որ թվեր աճել են պատվաստումների, ապա դա բացարձակ չի ապացուցում, որ մարդկանց գիտակցությունն է բարձրացել։ Պարզապես այս պարտադրանքների
որոշումների, ճնշումների արդյունքում են շատ քաղաքացիներ, ավարտում եմ, շատ քաղաքացիներ, որպիսի ազատվեն այդ գլխացավանքից, օրինակ 7 օրը 1 ՊՇՌ տեստ հանձնեն եւ այլն, այդպիսի կոնֆլիկտների մեջ չմտնելու համար իրենք ստիպված գնում են եւ պատվաստում են, բայց դա չի նշանակում, որ իրենք գիտակցված ընտրության են եկել։ Տիկին Մանուկյան, այդ թվերը, որ դուք հնչեցնում եք, հին են բավականաչափ։ Ես նշեցի, որ հատկապես վերջին շաբաթների ընթացքում շատ բարձր ակտիվություն է ցուցաբերվում։ Թարմացվող տվյալները պարբերաբար հնչեցվում են, հրապարակվում են, դրանք հիմա կրկնելու ես անհրաժեշտություն չեմ տեսնում, բայց վստահեցնում եմ, որ իրավիճակը վերջին ամիսների ընթացքում կտրուկ է փոխվել։ Եվ մեր համակարգացների շրջանում կամավոր պատվաստումների հակվածությունը զգալիորեն ավելի բարձր է, քան դա 6 ամիս առաջ կամ 1 տարի առաջ էր։ Համապատասխանաբար հավատացեք, որ այդ արտակարգ գործիքը կիրառելու կարիք հիմա չկա, և մենք առաջկա թվերը հրապարակելուց հետո ևս մեկ անգամ ձեզ հետ միասին կհամոզվենք, որ ամեն ինչ գնում է սպասված եղանակով, այսինքն քաղաքացիները կամավորաբար պատվաստվում են և իրենց պաշտպանում են համավարակի հնարավոր բացասական վտանգներից։ Շնորհակալ եմ։ Անդրանիկ Թևանյան։